Առաջնագծում չեն կարող լինել անչափահասեն, սակայն չափահասեն ռազմադաշտի թիկունքը պահելու գործում։ Հենց այս սկզբունքով պատանիները երկու օր շարունակ դրոշմանիշեր և թեմատիկ պիտակներ են բաժանում վանաձորցիներին։ 100,000, 1,000-ն էլ 240,000 դրամ դարձնում և փոխանցում հիմնադրամին։ Հանգանակության կտրոնն էլ ասվածի հավաստիքը։ Ես վաճառում եմ այսպիսի պիտակներ դեռ այս մտքից առաջ, եւ երեկոյանի մոտ միտք առաջացավ, որ կարելի է օգնել մեր հայոց զինվորներին եւ մենք կկարողանանք համ վաճառել պիտակները, համ էլ ուղարկել փողը ֆոնդին։ Մարդկանց կեսը չէր հավատում մեզ եւ ասում էր, որ դու խափում եք մեզ, չեք ուղարկելու այս փողը ֆոնդին։ Մենք չենք հուսահատվում եւ շարունակում ենք այս գործը։ Մենք ընկերներով երկու շարունակ աշխատեցինք մեր հայրենիքի վառ ապագայի, մեր ժողովրդի եւ մեր հերոս զինվորների լավ ապագայի համար։ Շուտով Ալենին են միանում բակի ընկեր եղբայրները։ Տարածքները բաշխված, տեղ ժամ որոշված, անցորդներին են մոտենում, կայանած ավտոմեքենաների երբեմն էլ բակեր են գնում։ Միտքը ասեց Ալենը, ինքը մեր մեջ ամենամեծն էր, ավելի շատ ինքն էր լավ գաղափարներ տալիս։ Մենք սկզբից չենք պատկերացնում, որ այս ձևի մեծ բանի կհասնենք։ Մարդիկ սիրով են վերցնում, գումարի հետ էլ օրհնում։ Եղել են դեպքեր, երբ վճարում են, բայց չեն վերցնում, ազդվում են, բայց չեն ընկրկում։ Վաճառում ենք այսպիսի բաներ, ուրեմն գիտենք, ինչի համար ենք վաճառում, ու դուք անպայման սրանցից պետք է վերցնեք, որ ավելի վստահ եղնեք, որ Հայաստանը միշտ առաջինն է եղել։ Եթե դուք գումարը տալիս եք, բայց չեք վերցնում, դրանից մենք ընդհանրապես չենք հուսահատվում։ 12-ամյա Արման Մելիքյանի ընտանիքի անդամներն ի սկզբանե քաջալերել են տղային։ Տատիկս, հոգորս, պապիկս ուրախանում են, մայրիկս էր մի քիչ վախենում։ Երբ որ մայրիկս իմացավ, որ մենք 240,000 դրամ ուղարկեցինք հայկական բյուջեին, նա շատ ուրախացավ եւ այդ օրվանից նա վախը կորավ։ Նաեւ անվադողեր ենք հավաքել, դրանք նույնպես ուղարկելու ենք 95 հատ։ Իմ մտքով անցավ ընդհանրապես իրանց նվերանել, կրկանշաններ բաժանել, բայց հետո ավելի հստակ դա իրականն նաեւ օգտակար կլինի, քանի որ իրանք շատ առույգ լավ երիտասարդներ են ու իրանք համախմբված են, նույնիսկ մենք կրկանշանը որոշեցինք մեր ընտրենք բռունցքի այս ձևը։ Առաջնագիծ նամուրը երբ թիկունքն է ամուր, ասացին եւ վազելով գործի անցան։ Հաղթում ենք, Հերմինե Այվազյան, Լոռի հեռուստաընկերություն։